Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Էդուարդ Աղաջանյանը 2022 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձն ժողով է ներկայացրել 2021 թվականի գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժ պատգամավորը հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով 1 բնակարան Երևանի կենտրոնում, միաձայն սեփականության իրավունքով 1 հողամաս Տավուշի մարզի նոյեմբերյան համայնքում, ինչպես նաև 1 բնակարան Երևանի կենտրոնում Արթուր Աղաջանյանի անունով, որին փաստացի ինքն է տիրապետում։ Տարեվերջում գույքերը պահպանվել են։ Որպես շարժական գույք նա հայտարարագրել է 2013 թվականի արտադրության Nissan ավտոմեքենա, որը նույնպես տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտ Աղաջանյանը հայտարարագրել է 2,101,740 դրամ աշխատավարձ ազգային ժողովից։ 2021-ի տարեվերջում պատգամավորի բանկային հաշվին եղել է 2,101,740 դրամ, իսկ անխիղճ միջոցները կազմել է 200,000 դրամ։